Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է Երևանից։ Այսօր տաղավարում հյուրը կալել եմ գնդապետ քաղաքական գիտությունների թեկնածու ռազմաքաղաքական գործիչ Ալեքսան Մինասյանին։ Բարև ձեզ, պարոն Մինասյան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Պարոն Մինասյան, այս անկլավների թեման ինչ սկսվեց, մենք դրանից հետո մի քանի եթերներ ենք ունեցել եւ առանձնացրել եմ ձեր հայտարարությունները։ Նախ առաջինը, որ ով կսաստի Ալիևին եւ ստուգելու պահն է Ռուսաստանի Դաշնությունից միջև ԱՄՆ ու բոլոր իրական երեսները կԵրևան, մենք թիրախ չենք, այսինքն դուք այստեղ խոսում եք թե անկլավների հետ կապված ով քթուլ կտա Ադրբեջանին ոտնձգություններ անել կամ հրամայել մեզ, որ մենք կարգադրությունները նրա կատարենք։ Երկրորդը, ընդվզեցինք Տավուշու մարտական ոգով կանգնած տղաների շնորհիվ, Ադրբեջանը թողապացուցի, որ իրենն է ուզում, այստեղ Ադրբեջանը չապացուցեց, բայց մենք տվեցինք, եւ վարչապետին ով է խորհուրդ տվել, որ քանի դեռ կոնֆլիկտը մարած չէ, սահմանապահ զորքեր ունենալու մասին խոսի։ Փաստորեն այս երեք դիտարկումները մենք միջև այդ գործընթացը խոսել ենք, ձեզ հետ քննարկել ենք, եւ սրան ավելացնել, որ անկլավների թեմայի հետ կապված, երբ խոսակցություններ գնացին, որ մեր եկեղեցին տալու ենք մենք ադրբեջանցիներին եւ այլն, դուք այստեղից առաջարկեցիք, որ ինչու եկեղեցում չեք կատարում ծեսեր, կնունքներ, մի խոսքով ակտիվացրեք այդտեղ գործընթացը եւ տեսնենք, արդյոք կտան եկեղեցին թշնամուն, թե չեն տա։ Եվ կարող ենք ասել, որ այս հայտարարություններին որոշակի ձևով եղավ ինչ որտեղ արձագանք, ընկալեցին, արեցին, բայց մյուս հարցերում կարծես թե դեռ ականջալուր չեն լինում։ Եվ արդյունքում ինչ ունենք, ունենք սահմանազատման գործընթաց, եւ Շուշիում մայիսի 10-ին ադրբեջանցիների առաջին խումբը բնակություն հաստատեց, այնտեղի բանալիները հանձնեց հենց Ալիևը եւ հայտարարեց, որ մեկ առանց կրակոցի փաստորեն Ղազախի 4 գյուղ վերադարձվեց իրենց, եւ խոսելու իրավունքը իրենց է պատկանում, իրենք առաջատար պետություն են, Կովկասում մենք առաջատար պետություն ենք տնտեսական, քաղաքական, ռազմական առումներով, բոլոր առումներով, բոլորը պետք է հաշվի նստեն մեզ հետ, եւ Հայաստանը եւ նրա հետեւում կանգնած արտաքին շրջանակները նրանց սուտ խոստումներ տալու կփոշմանի, եթե մեզ հաշվի չառնեն։ Սահմանազատումը իրականացվում է մեր պայմանների հիման վրա, եւ սա մեր հաջորդ հաղթանակն է։ Այս ամենը որպես նախաբան մեր հաղորդման, որպեսզի արդեն ես կոնկրետ հարցերս ձեզ ուղեմ։ Նախ եկեղեցում այդ արարողությունը, որ եղավ, դա ինչի մասը խոսես, դուք ինչ էիք պատկերացնում, որ… Իրականում դուք եթե ինձ թվում է հիշում եք, որ մենք ձեր հենց հաղորդման ժամանակ… Ես դրաման ասացի, որ հենց անկլավների թեմասը… Անկլավների թեմայով մենք հայտարարություն արեցինք, որ… Անդրաժեշտ է այնտեղ միջոցառումներ սկսել, որպիսի իսկապես հայկականացվի, ոչ թե դա մնա ուղակի քարակերտ գեղեցիկ շինություն, այլ հայկականացվի, շունչ մտնի մեջը։ Դրանից հետո իհարկե գործընթաց սկսվեց, որի համար իհարկե գոհենք, բայց եւ այնպես ամեն ինչ մնաց ոչ այն պատշաճ վիճակում, որը որ մենք ցանկանում ենք, եւ փաստորեն սահմանազատումը տեղի է ունենում, այսպես թե այնպես տեղի է ունենում։ Հիմա ինչ վերաբերվում է բողոքի շնչին, ես սա համարում եմ բողոքի շունչ, իրագործվում է, բայց այստեղ նույնպես խնդիրներ կան, թե ինչ պահանջներ են դրվում, ինչպիսին պիտի լինի դրա հետևանքը։ Երևի դուք հիմա ձեր հարցերը որտակ, մենք կշարունակենք, արդեն կխոսենք։ Փաստորեն ես ինչ-որ մեջ բերեցի Ալիևի ասածը, որտեղ սահմանազատումը իրոք ընթանում է, գործընթաց ընթանում է, եւ իրոք իրենք ճիշտ են, մենք առանց կրակոցի հանձնեցինք 4 գյուղերը, մենք չկարողացանք ապաց կամ չուզեցինք ապացուցել, որ դրանք հայկական տարածքներ են, թեև իշխանությունը պնդում է, որ 1 մմ նույնիսկ մենք հայկական տարածքներ չենք հանձնում, ամեն դեպքում գործընթացը տեղի ունենում։ Պարոն Մինասյան, անդրադառնանք ձեր ասած բողոքի շունչ այդ շարժմանը։ Որպես զինվորական, արդյոք դուք համամիտ եք, որ շարժումը պետք է տեղափոխվեր Երևան։ Արդյոք այն առաջնագծի խրամատները այնտեղ չէին, որ պետք է շարժումը մնար այնտեղ,
Այնտեղ պետք է մարդկանց նեցուկ լինեին, իսկ այդ շարժմանը զուգահեռ նրանց աջակիցները պետք է Երևանում բարձրացնեին այն խնդիրները, որոնց մասին հիմա իրենք եկել հասել են եւ բարձրացում են։ Թեև ճամիչև Երևան հասնելը օրակարգը այլ էր, նախաձեռնությունը պնդում էր, որ սա հանուն հայրենիքի փրկության է, սահմանազատման գործընթացը կասեցնելու համար է, բայց Երևան արդեն հասնելուց հետո օրակարգը փոխվեց եւ դրվեց իշխանության հրաժարականի պահանջը։ Ուրեմն այսպես ասեմ, ճիշտ է, իրականում ձեր ասած ձևով պիտի լիներ, այսինքն պետք էր պահպանել այն սահմանները, որը կային, բողոք այնտեղ պիտի լիներ, և Երևանում պիտի աջակիցները շարունակեին Երևանում, բայց դա իմ կարծիքով, արեցին իրենք, որպեսի կարողանան մարդ հավաքել, սա իսկապես մարդ հավաքելու խնդիր էր, և իրականում կա բողոքի շունչ, այլապես ոնց կարող էին հավաքել մի ամբողջ հրապարակ։ Առաջին օրը հենց մայիսի 9-ին։ Այո, հենց առաջին օրը։ Սա ասում է, որ իսկապես բողոքի շունչ կա ժողովրդի մեջ։ Ժողովուրդը հասկանում է, որ խնդիրը այստեղ միայն ոսկեպարը չէր, այլ խնդիրը շատ ավելի խորն է։ Բայց իրողությունը հետևյալն է, գիտեք, հիմա եթե ասենք սկսենք քննարկել, մի հատ պիտի մեզ հարց տանք, մեր նախկինի նախկին, անգամ սովետական ժամանակահատվածի իշխանությունները, որ հիմա Փաշինյանն ասում է 70-ական թվականների, 76 թվականի քարտեզով, հիմա այդ 70-ական թվականների քարտեզով անելը, ով էր մեղավոր, որ քարտեզի վրա մեր ճանապարհները անցնում էր իրենց տարածքով, և կամ ինչի պիտի լավագույն հենակետերը ռազմական առումով պատկանեին իրենց, այսինքն ստացվում է, մենք նորից մատերի արանքով ենք նայել, այսինքն տեսեք, ինչա կատարվել, մենք փաստորեն մեր նախկին, դեռ անգամ սովետական ժամանակահատվածի իշխանությունները ջրից դուրս են եկել չոր, բայց պետք էր ոչ թե ջրից չոր դուրս գալ, այլ լվացված, այսինքն իրենք պիտի մաքրեին իրավիճակը, որտեղ պիտի մենք ունենանք ճանապարհներ, որտեղ պիտի ունենանք հենակետեր, սահմանը որտեղով պիտի անցնի, որ մեր հենակետերը հետագայում, միշտ չէ, որ պիտի մտածես մի քանի քայլ հետո, դե հիմա այնպես է ստացվել, դրանից էլ հիմա Փաշինյանի այդ արտահայտությունները տեղից է գալիս, ինքը տեսնում է, որ կա քարտեզ, իրեն ապահովված գալու իր խոսքերի համար անում է, բայց միևնույնն է, արմատները մեր մոտ ստացվեցին փտած, մենք հնուց ստացանք փտած արմատներ, և դրա համար հնարավորություն տրվեց արդարանալու Փաշինյանին, իսկ ինչ վերաբերվում է այս բողոքի հավաքը, սա իրականում միայն այն չի, այդ տեղի խնդիրը չի միայն, իրականում մարդիկ բողոքում են ամբողջ իրավիճակից, ես շատ շատերին, որ գալիս են, նստում ենք, խոսում ենք, ասենք մարդկային առումով հարց եմ տալիս, ասենք ինչի համար է քո բողոքի եւ այլ, դե ասում է իրավիճակն է, երկիրը դատարկվում է, այս չկա, այն չկա, անարդարություն կա, սև ու սպիտակ կա, որտեղ իրենք հնարավորություն չունեն իրենց դրսևորելու, համաձայն եմ, այս բոլորը կա, ով է ասում, որ չկա, բայց այստեղ պիտի նայենք մեր սովորույթների մեջ կա, դա նույնպես սովորույթ է, մեր սովորույթների մեջ, մեր դաստիարակության մեջ կա, մի քանի քայլ առաջ տեսնել ինչա կատարվում, և մեր նախնիներն էլ փաստորեն մի քանի քայլ առաջ չտեսան դա, հիմա էլ սա շարունակում է, ուրիշ ոչ մի բան չկա այստեղ կատարվող, դրա համար մենք հասանք այս օրին, և կարծում եմ ժողովրդի այս բողոքը, բողոքի շունչը միայն սահմանազատման հետ չի կապված, սա կապված է ընդհանուր անարդար իրավիճակ լինելու մասին է խոսում։
ընդհանուր անարդարության մասին է խոսվում, անհավասարության մասին է խոսվում մարդկանց։ Պարոն Մինասյան, բոլորս էլ տեսանք, որ մայիսի 9-ին հոց բազմություն հավաքվեց հրապարակում, թվերը բավականին տարբեր են նշում, ամեն դեպքում կարող ենք ասել, որ հրապարակը լեփլեցուն էր, թեկուզ 30,000 մարդ եւ այլն։ Ինչ մարտավարություն էր մշակել, այսպես ասած, շարժումը, որ չկարողացավ այդ մարդկանց թիվը ավելացնել, այլ ընդհակառակ օրեցոր գնալով դրանք նվազեցին։ Եկան կարծիքներ, որ չի հաջողելու այս շարժումը։ Որն էր պատճառը։ Առաջին օրը մարդկանց ուղարկեցին իրենց տները եւ հույս ունեին, որ հաջորդ օրը ավելի են ավելանալու, եւ ինչ մարտավարություն էր մշակած, ինչու հենց այսպես եղավ, չէ՞ որ ժողովուրդը ոգևորվել էր։ Ցույցերին մասնակցում էին բավականին շատ նաեւ արցախցիներ, որոնք այլ հույսեր ունեին։ Կարծում եմ չկար ծրագիրը։ Ես անձամբ այդպես նկատեցի։ Չկար ծրագիրը, որով իրենք պիտի կարողանային շարունակել։ Հետո գալիս էր ժամանակավոր կառավարության ստեղծումը, գաղափարը կար այդպեսի։ Բայց տեսեք ինչ ստացվեց։ Այնտեղ հավաքված էին տարբեր կուսակցություններ, տարբեր մտահղացումներ ունեցող մարդկանց խմբեր։ Այսինքն, սա այնպեսին չէր, որ մի կետի էր հարվածում ամեն ինչ, ժողովուրդն էլ նայում էր։ Տեսեք, Սարգսյանը հեռացվեց, ասին մերժիր Սերժին, նպատակային, հարվածային խնդիր էր, չէ՞, մերժել Սերժին։ Չնայած, դա էլ բերում էր նրան, որ նորից ջրից, ցեխից դուրս էին գալի, ցեխաջուրն էին ընկնում։ Մենք երբեք ծրագիր չենք պատրաստում։ Մենք ցեխից անընդհատ դուրս ենք գալիս ու դարեր շարունակ է դա կատարվում, նոր չի կատարվում դա։ Բայց ինձ, ճիշտն ասած, ես արդարացնում եմ շարժումը, գիտեք ինչով, որ եկեղեցու հետ էր կապված, որովհետև եկեղեցին փաստորեն այն զսպանակն էր, որը միշտ պահել էր մեր ժողովրդին դարեդար, երբ որ մենք արդեն պետականություն էլ չենք ունեցել։ Պետականության չունեցած ժամանակ, այն ժամանակ չկար հեռախոսներ, չկար հեռուստատեսություն, եւ մարդիկ միաբանվում էին եկեղեցու շուրջ եւ ցուցումներ, ինչպես վարվել, ինչպես անել, անգամ մեկին նեղացնելու, մանր հարցերում անգամ եկեղեցին տեր էր լինում։ Եվ այս հավաքը ցույց տվեց, որ եկեղեցու նկատմամբ հավատքա եւ պիտի հավատանք, որտեւ առանց միաբանության, միաբանվելու միակ ինստիտուտը հիմա եկեղեցին է։ Եվ մենք ուզենք թե չուզենք, պիտի հարգենք դա, որտեվ դարեդար մենք այդպես ենք պաշտպանվել ու գոյատևել։ Ինչու՞ միակ այդ, ինչպես դուք եք ասում, այդ հենարանը պետք է լինի եկեղեցին համախմբման։ Քաղաքական դաշտում չեք տեսնում այդ հնարավորությունները եւ դե այնպես չէ, որ եկեղեցու հանդեպ էլ ժողովուրդը վստահություն ունի, մենք գիտենք նաեւ տարբեր կարծիքները եւ տարբեր մոտեցումները։ Այո, ճիշտ եք, կան տարբեր կարծիքներ, տարբեր մոտեցումներ, ես չասեցի, որ եկեղեցին պարտադիր ինքը պիտի լինի, ուղղակի ինքը պարտադրված վերցրեց իր վրա, որովհետև միաբանությունը չէր երևում, կուսակցական միաբանություն կամ կուսակցությունների միաբանություն չէր երևում։ Իհարկե, սա ցավալի է, որովհետև եկեղեցին չի կարող իր վրա վերցնել պետության դերակատարությունը, այսինքն ծրագրային մաս ապահովել անվտանգային մաս։ Տեսեք, հիմա եթե պետությունը ուժեղ է լինում, ընդհանրապես ինչի անվտանգային խնդիրները պետության խնդիրը, դա նրա համար է, որովհետև առաջ բողոքում էին, երբ որ պետությունը թույլ է լինում, բողոքում են, որ այ ինչի Երևանցին չի գնում, ասենք այսինչ սահմանի կռվին մասնակցելու, կամ Ղափանցին, կամ Գորիսեցին, կամ ինչի համընդհանուր չենք։ Բանակը հենց ստեղծված է այդ իսկ նպատակի համար, բանակի ֆունկցիան դա է, այսինքն ինքը պիտի կատարի այդ ֆունկցիան։ Բայց եթե թույլ է լինում, բնականաբար այնտեղ հայտնվում են մարդիկ, որոնք սրտանց ուզում են գնալ մասնակցել, մարդը վարվում է, տեսնում է իր հայրենիքը
քչանում է, փոքրանում է, բնականաբար ինքը ինչ պիտի անի։ Մենք իրացում տեսնում ենք բնակիչների վիճակը։ Այո, բնակիչների վիճակը մենք տեսնում ենք։ Դրա համար նույնիսկ նորից ճանապարհները ճիշտ է բացվեցին, բայց ամեն դեպքում մարս պետի գալ գնալուց հետո մարդիկ արդեն անորոշության մեջ են կամ ոմանք էլ արդեն իրենց համար որոշել են, որ այնտեղ այլևս չեն բնակվելու։ Ահա։ Դե մեր ասածը դուրս եկավ, անցյալ անգամ որ ասում էինք կբնակվեն, կշարունակեն, իհարկե չեն բնակվի, կրակիտակ ոչ ոքը չի մնալու։ Դրա համար հստակ կերպով պիտի իսկապես մենք ունենայինք այն բանակը, որը միաբան էր, բանակը միաբանող օրգանիզմ է, բացի այն, որ պաշտպանական է, նա նաև միաբանող օրգանիզմ է, որտեղ այնտեղ բանակում, ասենք նույն դասակում կարողաց առային Հայաստանի տարբեր մարզերից եկած տղաներ, այսինքն դա միաբանության ձև է հանդիսանում նաև բանակը։ Իսկ ինչ վերաբերվում է, ինչի կուսակցությունները չվերցրեցին, դե տեսեք, այնտեղ չկար լիդերը։ Հիմա էլ տեսեք, Բագրատը ասում է, որ այսինքն ժողովրդական շարժումը սկսվել էր, պետք էր առաջնորդ, որ ոչ թե այդ ծառայությունը մնար եւ իր վրա վերցներ հոգեվոր առաջնորդը, այլ քաղաքական գործիչ էր պետք։ Այո, քաղաքական գործիչ էր պետք, որը որոշակիորեն պատրաստ լիներ ոչ միայն իր հետևից տանելու, այլ նաեւ այնտեղ պիտի նշվեր, ասենք, ինչ աշխատանքներ, պետության ծրագիր, որոշակի ծրագրեր, գիտեք, պատահական չի, որ ասում եմ, ուժի կողքն են հավաքվում, հավաքվում են ֆինանսի կողքի եւ մտքի։ Չկար այդ միտքը, չկար այդ միտքը, որ միաբաներ, այսինքն ինչի համար իրենք պետք է գան իշխանության, իրենք չէ՞ որ հիմա հրաժարական են ուզում, ժամանակավոր կառավարություն, հա, ընդ որում երեք արդեն Բագրատ Սփանդազան ասում էր, կարծես թե շտապել ենք վարչապետի հրաժարականի պահանջը։ Ահա, ահա, այսինքն ինքն է նույնպես արդեն տեսնում է, որ չկա այն լիդերը, որին պիտի հանձնել շարժումը։ Իսկ ինքը կարծես թե չի ուզում արդեն հանձնել, պարոն Մինասյան, ինքը սկսել է, ինքն էլ պետք է շարունակի։ Դե դա իր ինքն է սկսել, կարծես թե, դե դրա համար էլ ինքը պիտի որոշի, այստեղ դուք կամ ես, մենք չենք կարող որոշումներ կայացնել, իրենք ինքը պիտի որոշի ինչ է արվում, ինչ է անելու։ Իսկ ո՞ւմ հետ, այսօր քաղաքական ուժերի հետ է հանդիպում, հանդիպումներ է ունենում դասախոսների հետ, բժիշկների հետ, այսինքն այդ հանդիպումները ինչ միտում ունեն։ Չէ՞ որ այդ մարդիկ հենց մայիսի 9-ին հավաքվել էին հրապարակում, այդ հանդիպումները ինչ նպատակ ունեն, մարդիկ ծրվեցին, հիմա փորձում են քարոզով մարդկանց նորից հետ հավաքել, թե ունեն որոշակի ծրագիր, որի մասին մենք դեռ չգիտենք։ Գիտեք, ծրագիր ունեն թե չէ, դա իրենք թող իմանան, բայց որ իրենք փնտրում են եւ չեն գտնում, դա լավ չի, իրենք նախապես պիտի այդ ամեն ինչը մտածած լինեին։ Մայիսին պետք է ավարտվեր ամեն ինչը հենց հրապարակում։ Իմ կարծիքով այո։ Իմ կարծիքով այո։ Պիտի ավարտվեր հենց տեղում, որովհետև ժողովուրդը հասել էր իր կուլմինացիային, այն կետներ, որտեղ հնարավոր էր պահանջել, մինչև վերջ գնալու շարժը, որը չարվեց։ Շարժումը ըստ ձեզ մարելու է, թե հնարավոր է ինչ որտեղ նորից թափ հավաքի։ Եվ ինչից է կախված։ Ենթադրենք հիմա ծրագիրը ներկայացնում են, այսինքն արդեն ունեն, ասում են օրակարգ, կա վարչապետի թեկնածուի մասին խոսում են։ Օրակարգը արեք թողնենք մի կողմ։ Օրակարգը այլ խնդիր է։ Ժողովրդին հավատքի բերելու խնդիր կա։ Իրականում ես ուրախ էի, որ եկեղեցին սկսեց այս, որովհետև եկեղեցու հիմնական քարոզը ո՞րն է։ Հույս, հավատ եւ սեր, չէ՞։ Համերաշխություն, այո, որը կարող են։ Դե հույս, հավատ, սեր, սերը հենց ներելն է, սեր բառը հենց ինքը ներելն է նշանակում, հետեւաբար նաեւ միաբանության էր բերում այս բոլորը։ Բայց ինչ վերաբերվում է արդեն գալուն, հրաժարականից հետո այդ գալուն, այդ մարդը չերևաց։ Այդ մարդը եթե երևար, իհարկե հնարավոր կլիներ շարժումը շարունակել ու ժեղացնել։ Չի երևաց, թե մարդիկ հանրությունը արդեն ինքը, որ ինքը սեփական կարծիք ունեցա, տեսնելով թե բեմը հարթակում ովքեր են կամ։ Այո, չհավատաց, չհավատաց, ուղղակի չհավատաց։
դրա համար էլ ունենք հիմա այս իրավիճակ։ Հիմա թե ընթացքը դուք ինձ հարց եք տալիս, ուր կգնա, կմարի թե չի մարի, դա կախված է նորից վերականգնելու ժողովրդի հավատը։ Եթե այդ հավատը վերականգնեն, այն հույսը, որ սա անելով լավ կլինի, գուցե շատանա, բայց դա ես չեմ կարող ասել, ես այդքան ներսում չեմ էլի, որ ասենք ինքս իմ խնդրանքներով ազդել։ Բայց որպես զինվորական, ընդհանրապես այս շարժում ինչպես եք տեսնում, ինքը իր, ինչպես ասեմ, իր թելերով, իր կազմակերպչական գործողություններով, իր կարգախոսներով, նրանք ովքեր որ խոսում են, նրանք ովքեր որ, ինչ եք տեսնում։ Չէ՞ որ դուք որպես զինվորական ունեք նաև… Գիտեք, ես ամեն դեպքում տեսնում էի, որ լինելու է, ես սպասում էի, որ միանալու է մի մարդ, թեկուզ անհատ, Նժդեհյան այդ անհատներից, ոնց որ Նժդեհն էր ասում, պիտի գան, չէ, բայց նորից եմ ասում, չեմ տեսնում, իսկ այդ անհատը որ գա, ինչ պիտի ասի, ծրագիր չէ պիտի ասի, պիտի ասի ինչ անել ու պետությունը ուր պիտի տարվի, դուք տեսնում եք, ես անձամբ չեմ տեսնում։ Ծրագրից բացի հանրությունը պետք է վստահի։ Ահա, այսինքն հայտնի մարդ, եթե հայտնի մարդ չկա, այդ հայտնությունը դառնում է, երբ որ ինքը իր խոսքերով հավատացնում է, որ կլինի, բացի այդ, տեսեք, մենք ամեն անգամ գնում ենք նրան, որ ուզում ենք խոսքերով հավատացնել, ոչ, պիտի գա մարդ, որը գործ արել, մեր պրոբլեմը, մեր ազգային պրոբլեմը գիտեք ինչում է, որ մենք միշտ հավատալու վրա ենք գնում, մեր հույսը դնում ենք հավատալու վրա և ոչ թե նրա վրա, թե ով եկավ, ինչ արել այդ մարդը։ Ինչի հիմա անողները չկան նախկին իշխանության ներկայացուցիչներին, դուք չեք համարում, որ նրանք գործարած մարդիկ են այսօր։ Չեմ համարում։ Ինչը։ Դե կներեք, եթե այդպես լիներ, մեր երկիրը հիմա նախապես կունենար կարգին արդյունաբերություն, կարգին գյուղատնտեսություն, ես հիմա զբաղվում եմ ջրատնտեսության այդ հարցերով, ոնց է ջրվում մեր գյուղերը, ուզում ենք այդ հաշվարկներ ենք անում, մարդկանց եմ խնդրում հաշվարկներ, ակվեդուկներ, ասենք օդային, գետային և այլ, ինչպես է գյուղացին ջրելու, ջրտիությունը ապահովել մեր երկրի, ու հիմա հասկանում եմ, որ ոչ մի բան էլ չի արված, ոչ միայն ֆիզիկական չի արված, այլ հոգևոր էլ չի արված, մարդկանց ջուրը երբեմն չեն տալիս, այ հիմա նոր քննարկումներ եմ անում, երեկ եմ քննարկում արել նմանատիպ, չի ապահոված, այսինքն դա ասում է նրա մասին, որ մենք չենք կարողացել քարը քարի վրա դնել, նախկին իշխանությունը ինչ աշճան տվեց, որ մյուսը շարունակեր, մեկ աշճան, երկրորդ կգարվել է, կա վերցրեց, դա ինչ անելու համար, ահա, շարունակականության խնդիրը, մենք չենք պատրաստել նաև մեր կադրերին, կադրային բանկ չունենք մենք, սա պետության գլխավոր ֆունկցիան էր, և հիմա էլ չկա, հիմա Նիկոլ Փաշինյանի ժամանակ էլ այդ բանկը չկա կադրային, ում պիտի վաղը դրվի, ասենք թե, չգիտեմ, ես ինչ գյուղապետ, արդյոք պատրաստված մարդ կա, որը գյուղին հավատացնի, որ ինք ես գյուղի գյուղապետը լինելով կուղվի, աղբեր քավորական, սանիկական հարաբերություններով ենք ամեն ինչ դրսևորում ու տանում, իսկ մեծ շարժման համար իրականում պետք էր մարդ, որը արած գործ ունենար, որ որոշակի գործեր էր արել իր հայրենիքի համար, որ ժողովուրդը ասեր, ահա, սա այն մարդնա, որին ես հավատում եմ, չկա դա։ Հիմա նախկիներն էլ են ասում, մենք գանք նորից կանենք։ Դե եկել էին, թողանեն, ես հասկացեք, Նիկոլին չեմ պաշպանում, հավատացեք, ես Նիկոլին չեմ պաշպանում, որտև ինքն էլ չի անում նույն բանը, կադրային քաղաքականությունը ամենալուրջն է, որ պիտի լինի, որտև այդ կադրային քաղաքականության մարդկանց պատրաստելը, դա հոգեբանական մոտեցումներ է, դաստիարակության խնդիրներ է, աչքը կուշտ լինելու խնդիրներ է, ճշտագործության, ճշտապահության, արդարության խնդիրա, անում ենք, արվում է հիմա, չէ, նախկինները արել են, չէ, մենք չենք նայում մի քանի քայլ հեռու, ինչ պիտի լինի,
խոսքերով ասում ենք, խոսքերով ասում ենք, բայց գործով չկա, գործով պիտի ցույց տաս։ Իսկ ժողովուրդն էլ հավատում է, քանի որ գործով մարդը մասնակցում է, ինքն էլ չի ուզում ուսումնասիրել, ովքեր են գալու, ժողովուրդ ինքն էլ չի ուսումնասիրում։ Եվ գիտեք, այստեղ ես չեմ մեղադրում միայն նրանց, ովքեր գալիս են, ես մեղադրում եմ նաև մեր ժողովրդին։ Հիմա ուզում է նեղանան, ուզում է չնեղանան, երբեք չեն ուսումնասիրում, ով է եկողը, ով է եկել, ով է առաջարկում իրեն իր ծառայությունը իրենց ծառայելու համար։ Դե 30 տարի ասում են թույլ չեն տվել, որ ուսումնասիրենք, կամ որ ուսումնասիրենք ինչ, մեկ ընտրությունները պետք է անցներ իրենց ուզածով, դրանք անավթար ընտրություններ են եղել։ Համաձայն եմ, բայց միևնույն է, մենք չենք ունեցել այդ մարդը, անարդար է եղել, լավ, բայց մենք չենք ունեցել այն մարդը, ով որ իրականում գործարած մարդն է եղել, թե կուզ իր փոքր պաշտոնում, տեսեք, եբրեական այդ բանում, երբ որ իրենք ստեղծում էին իրենց երկիրը, իրենք հստակ իրենց մոտ նշումներով կա կետեր, ասում ամեն անգամ, երբ որ բեմահարթակից հեռանում է տարեցը, իրեն փոխարինելու է գալիս երիտասարդը, որ արդեն իր հասարակական գործնեության, իր արածների շնորհիվ ապացուցում է, որ ինքը կարող է, և այդ կարողանալու ունակությունը ժողովրդին հույս է տալիս, լույս է տալիս, հավատացնում է նա։ Մենք մեր քայլերը այնպիսին է, որ մենք չենք հավատացնում ժողովրդին։ Իհարկե, թույլ չեն տալիս, համաձայն եմ, թույլ չեն տվել, ես ինքս էլ տեսել եմ, լսել եմ, ծեծկրտվել եմ, գիտեմ այդ ամեն ինչը, իմ տունն էլ ալիշ վերիշ են արել, լրիվ սենց քանդել, թափել, ջարդել, բայց դրանք վախեցնելու մեթոդներ են եղել, վախեցնելու մեթոդներ են եղել, ընդամենը։ Բայց դե ինչ արած, մենք ես ենք, ես կանը ունենք, հիմա այսպիսին է, այ կունենանք բախտներս կբերի, կունենանք իշխանություն, որը կմտածի սերնդափոխության մասին, այ այդ ժամանակ մենք հույս էլ կունենանք, որ կունենանք այն պետությունը, որ կապահովի մեր անվտանգությունը, կապահովի մեր տնտեսական աճը, կապահովի մեր անվտանգության բոլոր տեսակները, պարենայինից սկսած մինչև նա, որ մենք պիտի լավ ապրենք։ Պարոն Մինասյան, ես հիշում եմ, որ պատերազմից հետո, երբ մենք խոսում ենք և քննարկում ենք, ինչպիսին պետք է լինի երկրի ժողովրդի առաջնորդը պետության ղեկավարը, դուք նշեցիք, որ մեր պարագայում, քանի որ մենք շրջապատված ենք ոչ լավ, ոչ բարեկամ պետություններով և միշտ լինելու է վտանգը պատերազմի, լավ կլինի, որ Հայաստանի Հանրապետության ղեկին, ղեկավարը լինի զինվորական մարդ, ով կպատկերացնի այդ զինվորական գործը և այն ամեն ինչի մասին, որ դուք խոսում եք։ Հիմա կարծես թե հոգևորականներն են ուզում գալ, սա ինչի մասին է խոսում, ենք նորից հետ ենք դնում թուլանում ենք ավելի հզորանալու փոխարեն, թե։ Չէ, տեսեք, հոգևորականները իրենց հոգևոր պարտն են կատարում, միշտ իրենց առաքելությունն է, իրենք ունեն առաքելություն, որ իրենք միշտ կանգնում են ժողովրդի կողքին և հնարավորություն են ստեղծում հոգևոր աճի, հոգևոր որակի բարձրացման, հավատի բարձրացման, հույսի բարձրացման, բայց դա լինում է անպայման կարգով ժողովրդի այն մարդու կողքին, որին ժողովուրդը հավատացել, այսինքն պետության տիրոջ կողքին։ Եվ ինչ վերաբերվում է, որ ասում եք զինվորական պիտի լինի, հիմա չմտածեք, որ ես զինվորական եմ, դրա համար եմ ասում։ Չէ, պարզապես մենք այն ժամանակ քննարկում ենք իրավիճակը, ինչու պատերազմում մենք չհաղթեցինք, ինչու այդքան զոհ տվեցինք, ինչու ճիշտ որոշումներ չկարողացանք կայացնել։ Ես նորից նույն կարծիքին եմ։ Եղավ դավաճանություն, դասալիքություն, մի խոսքով այս ամենի մասին։ Ես նորից նույն կարծիքին եմ, որ զինվորական պիտի գա, աշխարհի պատմությունը նայեք, աշխարհի պատմությունը լրիվ նայեք, Միացյալ Նահանգներից սկսած, ում ուզում եք, ուզում եք Վաշինգտոնի, ում ուզում եք Չերչիլին նայեք, որտեղ, դեգոլին, որտեղ նայեք, երբ անկում է եղել պետության մեջ,
եկել են զինվորականները, որովհետև զինվորականները ավելի ճշտապահ են, ճշտագործ են եւ որոշակի համակարգերի ստեղծման կողմնակիցներ են։ Սա ուզի թե չուզի, այլ կերպ չկա, անգամ մի տոկոս չեմ կասկածում։ Ես նորից եմ կրկնում, հանկարծ չմտածեք, որ ես զինվորական եմ, դրա համար եմ զինվորականությունը ռեկլամում։ Ոչ, ոչ, հավատացեք, ոչ։ Բայց այլ ընտրանք, այլ ճանապարհ չկա։ Տեսեք, հիմա եկավ մի հատ լուրջ զինվորական, բնականաբար ինքը հասկանալու է Երևանը, հիմա ասենք պատկերացնենք Երևանը, կուտակված շենքերը բարձրանում են, ջրերը արդեն մենք տեսանք այս վերջի անձրևաջրերի, անձրևաջրերի ինչ օրն են գցում նույնիսկ արդեն, ահա հիմա բա պատկերացրեք հանկարծ պատերազմական իրավիճակ, փակած փողոցներ, մենք արդյոք ունենք, տեսեք 911-ը երկրի ղեկավարը պիտի առաջադրանք դնի եւ ես կխնդրեմ որ գոնե այս 2 տարվա մեջ դրվի դա, արվի արդեն, գոնե ես 2 տարվա մեջ հասնենք նրան, որ մենք ունենանք, որ փողոցը պիտի դառնա միակ կողմանի, որ փողոցը պիտի ռազմական ոստիկանությունը փակի, որ փողոցը շտապօգնության մեքենաների ճանապարհը պիտի ձերբազատի, որում կարելի է քաղաքացիական մեքենա մուտք անի, թե չէ, այլապես եթե մի պրոբլեմ եղավ, մենք իրար վրայով ենք քշելու մեքենաները, մենք ինքներս մեզ ենք ջարդելու։ Իսկ առավել եւս չեմ ասում, որ զինվորականը անպայման կարգով ուշադրություն կդարձնի ճանապարհների վրա, որովհետև անվտանգության խնդիր դա նշանակում է ճանապարհների կառուցում, ունենալ ճանապարհներ, որոնք հնարավորություն են տալու կատարել ռազմարվեստի բոլոր կանոնները։ Եթե ուզում ես ասենք 2 տանկ տեղափոխել Արարատից խոսքի Վարդենիս, այսինքն այս ակցիաների ժամանակ էլ որ փողոցները փակում են, դուք համարում եք որ սխալ են անում։ Ես չեմ ասում սխալ են անում, սա ուրիշ բան է, սա բողոքի ակցիա է, որը որ ընդունված է, որ իրենք իրավունք ունեն, բայց մեկ այդ ձեր ասած իրավունքի կարող ենք ամեն րոպե, չէ՞, մենք կարող ենք, բայց դա հեչ կապ չունի փողոցը փակելու եւ պետության կողմից այդ փողոցների բացելու պրոբլեմ, եթե իրավիճակ լինի, ես չեմ հավատում, որ ժողովուրդը ճանապարհը կփակի, եթե իմանալու է այդտեղ գնալու է էվակուացիոն ճանապարհ, շտապօգնության մեքենայի առաջ եւ այլ, չեմ հավատում, ու չի էլ կատարվում դա։ Դա այլ հարթակները, հարթակները տարբեր են, տիկին Մարի, պատերազմական իրավիճակը այլա, այլա խաղաղ ցույցը, սա ճիչ է ընդհանրապես, սա բողոքի ճիչ է ժողովրդի կողմից, որովհետև ինքը չի տեսնում, չի կարողանում լավ ապրել, երկիրը գնում է դեպի դուրս, իրենց լավ չեն զգում։ Ես շատ ընկերներ ունեմ, որոնք ասում են, թե մենք կգնանք արդեն այստեղից, հույս չկա, որպեսզի լավ կլինի, սա այդ ճիչն է։ Հայրենիքը այսինքն հայրենիքից չգնալու ճիչն է սա, չարտագաղթելու։ Այո, ովքեր որ չեն արտագաղթում, նրանք էլ հենց այդ ճիչը բարձրացնում են, որովհետև իրենք ավելի ամուր են կանգնած նույն իրանցիները, հիմա արդեն մարդկանց փոխհատուցումներ են առաջարկում, համաձայն չեն։ Ինչ է լինելու, պարոն Մինասյան, ինչ է լինելու, ինչ կլինի, դա ոչ ոք չի կարող ասել, որովհետև այստեղ ով գիտի, կամ մեկը որ գիտի, դա պետության ղեկավարը պիտի իմանար, պիտի գիտի թե չգիտի, ես կարծում եմ չգիտի։ Իսկ եթե ասում են այս շարժումն էլ է դրսից ուղղորդված, հենց իշխանության ներկայացուցիչներն են ասում, որ սա կոնկրետ ռուսական ազդեցության ներքո է, ես ընդհանրապես չեմ հավատում դա, որովհետև իրենք դրսի, Ռուսաստան կլինի, Միացյալ Նահանգներ կլինի, Ֆրանսիա կլինի, իրենք այդքան ներգործության ագենտներ չունեն։ Չունեն, ուղղակի չունեն։ Ես չեմ ասում չկա, Հայաստանը իրականում հիմա ողողված է դրսի հետախուզություններով, դա ակնհայտ է, բայց որ ասես իրենք այդքան հնարավորություններ ունեն մասաներ շարժելու, դե կներեք, չէ, այդ թյուր կարծիք է, այդպիսի բան չի կարող լինել, ու չկա այդպիսի բան։ Ես անգամ հավաքում էի, ճիշտ է, մեծ քանակի մեջ չէ, մի 100 հոգու մեջ էի դա աշխատեցնում, ուզում էի տեսնել ով ինչ ուղղությամբ է մտածում, ինքը ագենտային խոսակցությունը, որովհետև այնտեղ դրոշմված բաներ կա իմ համար, ես իմ որպես քաղաքագետ
իմ հետարքություններ ինձ տանում առաջ դա բարձելու, ես ասեմ ձեզ, որ այդ ազդեցության ոլորտի ագենտները այդքան չկան ներդրված, չկա, հաստատ չկա, կա ինֆորմացիոն ագենտներ, դա ուրիշ հարց, որ իրենք իրենց երկրին ինֆորմացիա են տանում, որ Հայաստանում ինչա կատարվում, ինչ են, դե տնտեսական առումով տնտեսական լուրջ ագենտներ այստեղ պետք էլ չի, որտեղ մենք այնպես լուրջ տնտեսություն էլ չունենք, ոչ էլ գիտական մտքի այդքան փայլ ենք ցույց տալիս այսօր, այս պարագայում, իհարկե հետագայում մենք ունենալու ենք դա, հետագայում մեզ նախանձելու են, որտեղ մենք իսկապես գաղտնիություն ենք պահելու մեր գիտական միտքը, դա հաստատ եմ ասում ես ձեզ, դա լինելու է, գալու է դրա օրը, բայց այսօր սուտ կլինի ասել, որովհետև այսօր մենք թափանցիկ ենք ինչպես ապակին, մեզ կարելի է կարդալ առանց ակնոց դնելու։ Եվ այս շարժումն էլ է հենց այդ դրա արտահայտված ձևերից մեկը։ Այս շարժումը ժողովուրդը հավաքվել, ասում եմ, բողոքի ճիճն է սա, սա բողոքի ճիճ է, ընդհանրապես։ Եվ քաղաքական լուրջ լուծումներ չի։ Ես չեմ տեսնում, ես չեմ տեսնում, գուցե կա, գուցե կա, ես այստեղ իմ կարծիքն եմ հայտնում, որովհետև ես չեմ տեսնում, որովհետև չգիտեմ ինչ ասեմ, դե չի երևում էլի հիմա, որովհետև չի արտահայտվում որևէ նշմարում, չի արտահայտվում որևէ որակային ուղություն, չի ասվում ուրա գնում շարժումը, ինչի ասում են, Նիկոլ Փաշինյանի հրաժարական են պահանջում, հավստահություն նույնիսկ ազգային ժողովում, եւ պարոն Մինասյան, որպես քաղաքագետ, արդեն հարցս այդպես ձեզ ուղղեմ, ինչու ընդդիմությունը մանդատները վայր չի դնում, չէ՞ որ սա ամենակարճ ճանապարհն է այս ողոքի ճիճը, ժողովրդի դժգոհությունները, դե կարճ ճանապարհ ասելով, իրենք պատասխանել են, չէ՞, ասում են մենք, իրենք պատասխանել են այդ հարցին, մեծամասնություն չեն կազմում, այսինքն 50%-ը չի գերազանցում, հա, բայց չէ՞ որ առանց իրենց էլ ազգային ժողովը արդեն չի կարող գործել, կարող է գործել, ինչի չի կարող գործել, որոշումները 1/3-ից ավելա, իրանք կկայացնեն իրենց որոշումները, ոչ մի բան էլ չկա այդտեղ, ուրիշ խնդիր էր, եթե իմ քայլականների միջից լինեին մարդիկ, այսինքն պարլամենտյորներ, որոնք նույնպես կմիանային դրան, այսակ փոխեր, այդ ժամանակ հրաժարականը իհարկե ապահոված կլիներ, հրաժարվելը քաղաքական կոլապսի կբերի, դա ուրիշ հարց, դա քաղաքական կոլապսի կբերի, այսինքն բնականաբար ժողովուրդը էլ ավելի արդեն կսկսի չհավատալ։ Ուզում եք ասել, եթե իրենք ունենային հզոր ծրագիր, այդ քայլիներ կգնային, մանդատները վայր կգնային։ Եթե ծրագիր լիներ, իհարկե կգնային, իհարկե կգնային, եթե ծրագիրը լիներ, անգամ ես ձեզ ասեմ, եթե… Եվ այն մեկը ում կվստահեր ժողովուրդը կկանգներ հիմա ամբիոնին և… Այո, կպահանջեր ու ես հավատացած եմ, շատ ԿՊ-ականներ նույնպես կթեքվեին այդ գծի վրա և կկատարվեր այն, ինչ պիտի, ինչին սպասում էր ժողովուրդը։ Դուք ասում եք ցեխից դուրս են գալու, ընկնելու են ցեխաջրի, իսկ այսօր ով կցանկանա այդ ցեխաջրի մեջ ընկնելու, այդ ֆունկցիան վերցնել իր վրա, չէ՞ որ դա արդեն բավականին և ռիսկային և պատասխանատու և այսպես ասած ժողովրդին պետք է հաշվետու լինի։ Այս պարագայում իհարկե շատ դժվար է, որովհետև իսկապես խառնաշփոթ է ու պատասխանատվություն վերցնելը դա մեծ հերոսություն է, կամ պիտի պատասխանատվություն վերցնես, նույնատիպ շարունակես, կամ էլ եթե պատասխանատվություն վերցնում ես, որ պիտի անես, իսկապես մեծ պրոբլեմների առաջ պիտի կանգնես։ Եվ դա է պատճառը, որ այդպես վարչապետի թեկնածուի փնտրտուքների մեջ ենք երկար ժամանակ թեկուզ։ Այո, այո, իսկ ինչի ոչ, մենք չունենք, հիմա չունենք։ Դե եթե չունենք, նշանակում է Նիկոլ Փաշինյանը կշարունակի… Դե ուրեմն գիտեք ինչ, դա իհարկե աստծո կամքն է, բայց ժամանակը պիտի ցույց տա, գուցե վաղը եւ այդ հայտնվում է, ինչ գիտեք, ես չգիտեմ, բայց ենթադրում եմ, որ կարող է լինել եւ այդպես, ով ասել, որ պիտի չհայտնվի ինչ-որ մեկը, որը որ գիտի ինչ անել, համաձայն չեք? Դե պետք է հայտնվի, ինչպես դուք եք ասում, բայց հայտնվելը դա դեռ հարցի լուծում չէ, հանրությունը պետք է նաև, ինչպես դուք եք ասում, ճանաչի նրան, գոնե նրա աշխատանքով, ճանաչի եւ հավատա, ճանաչի եւ հավատա,
Իհարկե։ Պաստորեն, ինչ իրավիճակ ունենք։ Մինչ այդ ձեր ասած ժողովրդի բողոքի ճիչը քայլում է Երևանի փողոցներում, հանդիպումները կազմակերպում պահանջմենիկով Փաշինյանի հրաժարականը, ամեն դեպքում Տավուշում սահմանազատման գործընթացը իրականացվեց եւ վարչապետի ասելով 10 օր է արդեն այնտեղ սահմանապահներ են կանգնած։ Որպես զինվորական դուք հասկանում եք, որ բնակիչը սահմանապահով իրեն ապահով չի զգալու։ Այսքան տարիներ, այսքան ժամանակ Տավուշը մնացել է մեր առաջնագծի, մեր զինվորների շնորհիվ։ Իսկ գյուղերի դատարկումը մեզ ինչ է տալու։ Բնական չի, բացասական է երևույթը։ Ինքը երևույթը արդեն բացասական է։ Եթե գյուղը դատարկվում է, ինչ ուրախություն, ինչ Արցախը դատարկվեց, ինչով ուրախացանք։ Չնայած Արցախի հարցում էլ մենք իսկապես շատ թույլ գտնվեցինք, որովհետև Արցախը ինքնավար հանրապետություն էր, առսկզբում մարզ էր, հետո դարձավ հանրապետություն, չէ, Ադրբեջանի անգամ սահմաններից, եթե ընդունես, որ դա այդպես է ներսում, մենք թուլություն ցույց տվեցինք։ Մեր դատարկելը Արցախի դա թուլության արդյունք էր։ Ես դրա համար եմ ասում, ամեն մի քաղաքականության մեջքին պիտի անպայման կանգնի անվտանգության ուժը, բանակը պիտի կանգնի։ Բայց այստեղ մենք չունեցանք, մենք չստեղծեցինք ժամանակի մեջ այն բանակը, որը պիտի կատարեր իր գործողությունը լիարժեքորեն։ Մենք հույսներս դրեցինք ֆիդայական շարժման վրա, հիմա էլ ենք ֆիդայական շարժման վրա հույսներս դնում։ Այսինքն ֆիդայական շարժումը դա զենք բռնողների քանակ է, որը ըստ իր կամքի կարող է անել և կարող է չանել։ Այսինքն քմահաճույքների գիրկն ենք ընկնում։ Այն դեպքում, որ պետականորեն պիտի բանակը կատարեր իր գործը, կատարեր հստակ, հզոր, բայց մենք չպատրաստեցինք նաև այն սպաները, որոնք պիտի ղեկավարեին այդ պրոցես, հենց փոքր, դա դասակային անգամ, վաշտային անգամ այդ փոքր բանակային միավորումներում, դե վերջը եղավ, այն ինչ եղավ, տեսանք ինչ եղավ, դրա համար եմ ասում, պիտի գա զինվորական ձեռք, հզոր, որը կարողանա բերել արդարությունը, առաջի հերթին պիտի բերվի արդարությունը, որտեղ չկա արդարություն, հույս մի ունեցեք, որ ընտեղ պիտի կազմավորվի հստակ պետություն, անհնար է դա։ Հիմա կրկին վերադառնանք շարժմանը, որտեղ կարծես թե շարժման հետ մարդիկ կան, որ հույսեր են կապում։ Ինչու ներկայիս իշխանությունը շարժման հետ չի գնում երկխոսության, եւ նույնիսկ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արուսյակ Ջուլհակյանը շարժումը որակել է որպես թափառախումբ։ Դե գիտեք, նախ առաջին շատ վատ է արել, որ այդպես է խոսել, որովհետև դա իր ազգին է նվաստացնում, նվաստացնում է ինքն իրեն, որտեղից ինքը ծնվել է, այդ մարդիկ հավաքվածները, իր եղբայրները, քույրերը, իր բարեկամները, իր ընկերները, չի կարելի երբեք նման արտահայտություններ անել, անհատականացնել մարդկանց որակը։ Չգիտեմ, ես չեմ ընդունում այդպիսի արտահայտություններ, համարում եմ անդուր, դե իսկ ինչ վերաբերվում է իրենց, թող իրենք էլ իրենց գործը անեին այնպես, որ չգարես իրավիճակին, որ այդ բողոքի ճիչը չզարթներ մարդկանց մեջ։ Ընդ որում Սրբազանն ասում է, քանի հանրությունը արթնացել է, պետք է այս իրավիճակը մենք օգտագործենք, քանից արթնացել են։ Դեմ չեմ, թող փորձի օգտագործել, որտեվ շարժման ղեկավարը ինքն է, ինքը գիտի ինչ պիտի անի, ճանապարհները որն են, կարճ ասած իրեն ավելի երևող է դա, երևացող է իր համար, հարտակը իրենն է։ Եվ անդրադառնանք նաև ոստիկանության գործողություններին, հետևել եք ըստ երևույթին շարժումը ինչպես են փորձում մարդկանց ճանապարհները բացել։ Ընդ որում երեք Ռուբեն Մելիքյանն ասում էր, որ նույնիսկ անչափահաս երեխաներին տանում են դիտավորյալ ոստիկանական բաժիններ եւ ծնողներին են կանչում այնտեղ, որպեսզի իրենց երեխաների մասին մտածեն եւ այլն։ Սա ինչի մասն է, բավականին շատ մեքենաներ են հավաքվել վարորդների, մի խոսքով, ինչպես է լրագրողների նկատմամբ եղան բռնության դեպքեր։ Երկու կողմից էլ նայենք, թե ոստիկանության գործողությունները եւ ակցիայի մասնակիցները, արդյոք համարժեք էին այդ ամեն ինչը, թե կար ինչ-որ տեղ մի կետ, որը կարմիր գծեր անցել է, թե մի կողմը, թե մյուս կողմը։ Գիտեք,
դա կատարվում էր նաև նախկինում, ցույցերի ժամանակ, նախկին ցույցերի ժամանակ, ես այն ժամանակ կողմնակից էի, չգիտեմ, կհիշեք թե չէ, Արամ Կարապետյանը կար, ակնոցներով, որ Մոսկվայից եկել էր, բան, իր հետ մասնակցում էի, Զվարթնոցի օդանավականի ճանապարհն էր փակում, ես իր հետ մասնակցում էի, դե գիտեք, միշտ էլ լինում էր, իմ աչքերին էլ այդ փչելեն, ասենք, աչքերը տենց ժամանակավորապես կուրացնող բալոնչիկներով տենց փչել են, կրվել ենք, ծեցկրտվել ենք, հա, ծեցկրտվել ենք, դա միշտ լինում է, բայց դա ցույց է տալիս, որ օրենքը չի աշխատում, որովհետև այնտեղ ոստիկանությունը նույնպես իրեն թույլ է տալիս ավելին, քան անհրաժեշտը, քան իր իրավունքներն է տրված քաղաքացու նկատմամբ, սա էլ խոսում է արդեն օրենքի բացակայության, սա խոսում է նրա մասին, որ Նիկոլ Փաշինյանը վախեցած է, սա վախի դրսևորում է, որովհետև ուրիշ բան չկա, այստեղ այնպես չի, որ ասենք զինված մարդիկ են հարձակվում, դու հա այդ դեպքում պաշտպանվիր, այդ դեպքում իհարկե գործողություններ պիտի արվեն, բայց եթե անզեն մարդը, որը սահմանադրությամբ նույնպես դրված է, այդ իր բողոքելու հնարավորությունը ունի, եթե ընդունել ենք սահմանադրություն, չէ, ապա թույլ տվեք, թող մարդը բողոքի, ինչ հապատա էլ, ինչի, ասենք, ես այն անգամ կադրերով տեսա, մայթից վերցնում են, մարդու տանում են եւ այլ, նույնիսկ ցույցին չմասնակցող մարդը, որը տուն ա գնում, անցնելու ա լինում, մեր ծանոթներից մեկն էլ այդպես ծեծեր կերել, ընդունում եմ անընդունելի, սա օրենքի բացակայությունն ա, սա նորից եմ կրկնում, վախի ցուցադրում ա, սա վախա ցույց տալիս, ցույց ա տալիս, բայց սա այս շարժումը իմ համար գիտեք ինչ կանով էր լավ, որ զարթնեցնի իշխանությանը, որ զարթնեցնի հենց Նիկոլ Փաշինյանին, որ այս ճոճը տեղի ունեցավ, ինքը հասկանա, որ ամեն ինչ վատ է, ժողովուրդը ես չի իզուր չի արտահայտում, այն որ իրենք ասում են մենք ժողովրդի կողմից ընտրված լեգիտիմ իշխանություն ենք, մի փոքր հասկանան, որ այդ նույն ընտրողներն են այսօր ինչ-որտեղ ընդվզում, հենց ընտրողներն են ընդվզում, գիտեք, ու չմոռանանք, երբեք ընդվզելու պատճառները հենց իր պահվածքից ա գալիս, մարդիկ էլ սկզբից իրար սիրում են, ամուսնանում են, հետո բաժանվում են, չէ, չի կատարվում են իրենց երազանք, ինչ որ կատարվելա, է նույնը պետությանն ա, ինչով ա տարբերությունը, որ նորից նույն մարդիկ չեն, սպասումները չի արդարացվում, սպասումները չարդարացվեց, բնականաբար գնում ա նրան, որ բողոք ա առաջանում, եւ սա իսկապես բողոքի ճիչ ա, որովհետեւ ես երեկ մեկի հետ խոսում էի, մի ընկերոջ հետ, ինձ ասում ա, 6 տարվա մեջ ի՞նչ ա կատարվել լավ մեր համար, դե որտեւ ես ինձ ավելի բան եմ պահում, զուսպ եմ պահում, ասում ա, ի՞նչ ա կատարվել, ի՞նչ լավ բան ա կատարվել երկրում, որ ես պիտի ասենք թե ծափահարեմ իշխանությանը, ես էլ ճիշտ ասեց, հա, ես էլ ինքս եմ մտածում, այսինքն այդ լավ բանը որոշակիորեն տենց հատուկ չեմ էլ տեսնում, մեր այն պարտկերի շատացումը, պետական պարտկերի, MVF-ի, այդ համաշխարհային բանկի պարտկերի շատացումն եմ տեսնում, հա, դրանք տեսնում եմ, շոշափելի արդյունքներ եւ դրանք շոշափելի արդյունքներ իսկապես չեմ տեսնում, Պաստորին, եթե համփոփենք այսօրվա մեր հանդիպումը, պարոն Մինասյան, շարժումը եթե ձախողի, դա օգուտ կլինի պետությանը, վարչակազմին, այսինքն իշխանապողությունը չլինի, շարժումը արդեն իր օգուտը տվել է, բայց եթե պաստորեն չունենա իր ցանկալի ավարտը, հայ առաքելական եկեղեցու հանդեպ մարդկանց վերաբերմունքը հնարավոր է, որ փոխվի, չեմ կարծում փոխվի, որովհետև գիտեք, եկեղեցին միշտ եղել է, կլինի, մարդու մեջ կա մի կետ, որը կոչվում է հավատ, բոլորից մեջ կա դա, ինչ որ բանի պիտի հավատաս, վատ թե լավ պիտի հավատաս, իսկ եկեղեցին միշտ միաբանել է, երբ որ մենք անգամ պետություն չենք ունեցել, գիտեք, այստեղ մի բան կա, Նապոլեոն Բոնապարտին, երբ որ ասում են, ընկերս ասեց, այդ խոսքը իրենից եմ հիշում, Նապոլեոն Բոնապարտին, երբ որ ասում են եկեղեցու վերացման մասին, այդ իր ընկերներից մեկը, Բոնապարտի, ասում է,
Եկեղեցին եկեղեցական է լինում։ Եկեղեցին մենք ներսից չկարողացանք փլուզել։ Դուք արտաքինից դրսից ո՞նց պիտի փլուզեք։ Այսինքն դա հնարավոր չի, որ եկեղեցին փլուզվի կամ կարկալույց լինի կամ անգամ իր որակը իջեցնի։ Դա անհրաժեշտ հոգևոր մարդու համար։ Ես այս շարժման գոնե հաջողած մեսիջը դուք համարում եք այն, որ փորձում է համախմբել։ Այն, որ փորձում է համախմբել, այն, որ փաստորեն իշխանությանը ցույց տվեց, որ ժողովուրդը միաբանվելու ունակ է։ Շատերն ասում են, հավատը կկորի, հետագայում չի միաբանվի։ Ոչ, կմիաբանվի։ Սա ցույց տվեց, որ տեսեք, եթե կա առիթ, ուրեմն միաբանվում է։ Այսինքն սա ազդակ է նաև իշխանություններին, որ հետայացեք ձեր սխալը։ Սա ցույց տվեց իշխանություններին, որ ձեզանից գոհ չեն, ինչքան էլ դուք ասեք, որ լեգիտիմ իշխանություն եք, փաստորեն բողոքները կան, եւ հրապարակում հավաքվել էր այնքան մարդ, ինչ կա որ հավաքվել էր Նիկոլ Փաշինյանի ժամանակահատվածում, երբ որ Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, այնպես որ Փաշինյանը մտածելու բան ունի։ Այնպես որ մտածելու բան ունի ոչ միայն Փաշինյանը, այլ նաև իրենց ամբողջ կառավարությունը մտածելու բան ունի։ Ընդդիմությունը նույնպես մտածելու բան ունի։ Ընդդիմությունը ամեն դեպքում։ Իհարկե մտածելու բան ունի, բայց ընդդիմության պրոբլեմը նրանում է, որ ինքը պիտի բերի մարդու, որը որ անկախ է, որը որ իշխանություն չի եղել, նախարարի պորտֆել չի գրավել, վարչության պետի պորտֆել չի գրավել, կամ եթե գրավել է, թողելի բերի, բայց ցույց տա, որ այդ մարդը գործ արել, ես դրա համար պատահական չասեցի, արած գործի վրա պիտի նայեն։ Այս ժողովրդի պրոբլեմը նրանում է, որ ինքը մարդկանց գնահատում է խոսքով եւ ոչ թե գործով։ Պիտի նայես, ինչ գործ է արել այդ մարդը իր կյանքի ընթացքում։ Այ ղեկավարել է այսինչ գյուղը, այսինչ գյուղում գյուղը հասցրել է այսինչ որակի։ Ղեկավարել է այսինքն այսինչ զորամասը, զորամասը հասցրել է այսինչ որակի։ Ղեկավարել է, չգիտեմ, ես ինչ քաղաքային մարզը եւ այդ մարզը աճ ատվել, որակ ատվել, ու որակ ոչ միայն ֆիզիկական, տեսողական, այլ նաեւ հոգեվոր առումներով, այսինքն դաստիարակության ոլորտում։ Մեր պրոբլեմը միշտ մնացել է մեր դաստիարակությունը, մեր դաստիարակությունը։ Պարոն Մինասյան, մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին, եւ քանի որ դուք միշտ խոսել եք ընտանիք, դաստիարակություն, կրթություն, այս ամեն ինչը միան համատեղ, մայիսի 15-ը ընտանիքի միջազգային օրն է։ Ինչ կասեք մեր հայ ընտանիքներին այս հարթակից։ Մենք միշտ խոսում ենք այս ներքաղաքական իրավիճակից, անվտանգության խնդիրներից, խոսում ենք ընտանիքներից նաև, բայց օրինակ դուք մայիսի 15-ին ինչ որտեղ զգացիք, որ ընտանիքի օրն է, ինչ որ պետության կողմից արվեցին որոշակի միջոցառումներ, կամ դուք ինքներդ մեծ գերդաստանի ձեր տան մեծն եք, այսպես ասած, ինչ եղավ, ինչ զգացիք։ Ճիշտն ասած, մենք տանը նշեցինք, մեր համար նշեցինք, բայց դա սուբյեկտիվ իմ համար նշեցինք, ես հավաքել էի իմ տղաներին, հավաքվեցինք, բայց ձեր ասած զգացողությունը, որ պետական մասշտաբով պիտի զգայի, չեմ զգացել, որովհետև գիտեք, պետությունը պիտի անգամ տեր լինի ընտանիքի կառուցման հարթակներին։ Այլ ընտանիքը ասում են պետության հիմքն է։ Ընտանիքը պետության հիմքը կլինի միայն մի պարագայում, եթե պետությունը ընտանիքի վրա դնի որոշակի առաջադրանքներ, ինչպես դաստիարակել երեխուն, ինչպես տեր լինել, ու դաստիարակելը մենակ չի նշանակում հոգևոր, այլ նաև ֆիզիկական։ Այ տեսեք, 85% ես հարցում եմ արել, ընտանիքի հայրերը չեն զբաղվում ընտանիքի դաստիարակությամբ, հայրերը, դրանով պիտի զբաղվի բանակը, արդյոք բանակը զբաղվում է, չէ՞ որ ընտանիքի հայրը դաստիարակվում է հենց բանակում։ Եթե ժամերի վերացենք, բանակում տեսեք 2 տարի քնում է, զարթնում է, միջավայր, որտեղ իրեն կարող են որպես տղամարդ դաստիարակել։ Ես պատահական չի, ես մի օր միշտ ասում եմ, որ ուժեղ է այն բանակը, որտեղ ավելի շատ են որձերը, կոպիտ բառը, ներող կրնեք,
բայց իսկապես բանակը ворցերի տեղ է։ Եվ այդպես էլ ինքը պիտի դաստիարակի իր երեխային։ Թե չէ բարերով անընդհատ ասել դես դեն երկրորդական է։ Գործ անելը պետք։ Տղա դաստիարակել է պետք, աղջկա հմայք դաստիարակել է պետք։ Ընտանիքը ֆունկցիա ունի, բայց մենք ընտանիքը տեսնում ենք ինչ որ երկու մարդու միասնություն, միացան, ինչ որ երեխա ունեցան, անգամ շատերը իրենց երեխաներին դրսում են, ունենում, տանում են, քցում են աղբարկղները, օրինակները, գիտեք որ կա։ Հա։ Իսկ իրականում ընտանիքը ֆունկցիա ունի, շատ լուրջ ֆունկցիա ունի։ Տեսեք անգամ այդ պարկած ոստիկանությունները, չէ՞ որ գծած են ասֆալտների վրա։ Մենք գծում ենք այդ բանը, ասֆալտի ոստիկանը, որ մեքենաները արագ չգնան, այն պարագայում, որ մենք պետք է դաստիարակենք մեր երեխային, որ ինքը դուրս չգար ճանապարհ ու չընկներ մեքենայի տակ։ Մենք պետք է դաստիարակենք այդ վարորդին, որը պետք է դանդաղ վարի։ Դանդաղ ավելի վարեր են տեղերում, որտեղ որ իսկապես չի կարելի արագ վարել։ Մենք ստեղծում ենք մեր արգելքները, ու հետո քաջաբար սկսում ենք հաղթահարել այդ բոլորը։ Սկսում ա փոքրից։ Ես ճանապարհը դրա համար ասացի։ Ճանապարհը վերաբերվում ա բոլորի դաստիարակությանը։ Արեցինք ընտանիքում դա արեցինք, կունենանք իսկապես որակյալ պետություն, որովհետև սա ա սկիզբը։ Իսկ դրա համար պիտի գա իշխանության ղեկավար մարդ, որը այդ բոլորը ընկալում ա, հասկանում ա, ուզում ա անել։ Օրենքները տանում ա դրան։ Օրենքները ա մցնում, որ ոնց պիտի ղեկավարվի ընտանիքը։ Չարեցինք դա, գցեցինք ուրիշի վրա անընդհատ։ Չի լինելու։ Այ ինչպես ոստիկաններին պարկացրած ասֆալտի այդ ոստիկաններն են ճանապարհի վրա պարկեստում ենք ստեղծելով պատնեշներ։ Պատնեշներ ու հետո քաջաբար հաղթահարում ենք, անընդհատ գգա դա։ Ուզում ենք, ուրեմն մտածենք։ Լավ օրինակ վերեցիք եւ այդ օրինակի վրա էլ ավարտենք այսօր մեր հաղորդումը։ Հետևենք զարգացումներին, պարոն Մինասյան, հարկ լինելու դեպքում կրկին կհանդիպենք այս հարթակում։ Եթե այլ բան չունեք ավելացնելու։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Մենք էլ շնորհակալ ենք։ Արին եմ մաղթում։ Ես կցանկանամ, առաջ ցանկանում էի առողջություն, հիմա կցանկանամ մտածելու խորաթափանցություն։ Ընդ որում սա եւս առիթ է, ինչպես Սեփազանն է ասում, մաքրվելու, ինքնամաքրվելու։ Այո։ Ջրից պետք է դուրս գալ ոչ թե չոր, ջրից պետք է դուրս գալ լվացված։ Մաքրված։ Շնորհակալություն եմ հայտնում եւս մեկ անգամ էր տաղավարում լինելու համար։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։